Ուկրաինայի չեզոք կարգավիճակի ՆԱՏՕ-ին անդամակցելուց հրաժարվելու հարցում Կիևը պատրաստ է գնալ փողզիջման, երեք կրկին հայտարարել է նախագահ Զելենսկին այս անգամ ռուսական լրատվամիջոցներին տված հարցազրույցում։ Ավելի քան մեկ ամիս ռուսական բանակի դեմ պատերազմող երկրի ղեկավարը միաժամանակ պնդել է Կիևը նման գործընթաց կսկսի միայն այն դեպքում, եթե Կրեմլը սկսի դուրս բերել զորքերը։ Միաժամանակ Զելենսկին նշել է, գոնե այս փուլում համաձայն է, որ ռուսական կողմը Զորքերը մինչև փետրվարի 24-ը ինքնահռչակ հանրապետությունների կողմից վերահսկվող տարածքում։ Я понимаю, что освободить полностью территорию, заставить Россию невозможно. Это приведёт к Третьей мировой войне. Я прекрасно всё понимаю. Ես հասկանում եմ, որ անհնար է ստիպել Ռուսաստանին ամբողջությամբ ազատել տարածքը։ Դա կբերի երրորդ համաշխարհային պատերազմի։ Ոստի ես ասում եմ, սա փողզիջում է։ Վերադարձեք այնտեղ, որտեղից ամեն ինչ սկսվեց, եւ այնտեղ մենք կփորձենք լուծել Դոնբասի բարդարձը։ Вернитесь туда, с чего всё началось. И там попытаемся решить вопрос Донбасса. Զելենսկին կեղծ է որակել հայտարարությունները, թե Ուկրաինան պատրաստվում էր հարձակվել Դոնբասի վրա և հիշեցրել է, որ 2019 թվականից սկսած բոլոր հնարավոր միջոցներով փորձել է Կրեմլին փոխանցել այն միտքը, որ Կիևը չի պատրաստվում ռազմական ճանապարհով վերադարձնել ոչ Ղրիմը, ոչ էլ Դոնբասը։ Սա պատերազմի մեկնարկից վեր Ուկրաինայի նախագահի առաջին հարցազրույցն էր ռուսական անկախ լրատվամիջոցներին։ Դոժձի, Նովայա գազետայի, Մեդուզայի և Կոմերս Սանտի հետ ավելի քան 1.5 ժամանոց հարցազրույցում Զելենսկին նաև խոսել է պաշարված Մարիուպոլում տիրող ողբերգական իրավիճակի, ուկրաինական մարտերի ժամանակ զոհված հազարավոր ռուս զինծառայողների դիակների նկատմամբ ռուսական ռազմական հրամանատարության իր խոսքով ոչ հարիր վերաբերմունքի մասին։ Ռուսաստանի իշխանությունները դեռևս մինչև հարցազրույցի հրապարակումը հայտարարել են, որ իրավական գնահատական կտան Ուկրաինայի նախագահի հայտարարությունների բովանդակությանը և դրանց հրապարակման Պաստին, իսկ Ռոսկոմնադզորը նախազգուշացրել է լրատվամիջոցներին զերծ մնալ այն հրապարակելուց, ընդգծելով զրույցումներ գրաված լրատվամիջոցների առնչությամբ հետաքննություն է սկսվել։ Ռուսական իշխանությունները շարունակում են արգելափակել բոլոր այն լրատվամիջոցները, որ ներկայացնում են կառավարության քաղաքականությունից տարբերվող տեղեկություն, այդ թվում ռեգիոնալ կայքերը, ազատության այլ ոչ ռուսական ծառայության կայքերը և նույնիսկ Մայսյանի հայտնի մուլտսերիալի 160-րդ թողարկումը, որը պատմում է Պուտինի և Ուկրաինայում պատերազմի մասին։ Эй, Путин, ку-ку! Зачем ты эту войну начал? А потому что там нацисты. Так, чувак, эту лапшу оставь для своих зомби. Չնայած Ռուսաստանի իշխանությունների արգելափակմանը, Ուկրաինայի նախագահի երեկվա հարցազրույցը տարբեր հարթակներում արդեն առնվազն մի քանի միլիոն մարդ է դիտել։ Ռուսաստանի իշխանությունները շարունակում են նաև տնտեսական դիմադրությունը Ուկրաինա ներխուժման պատճառով արևմուտքի սահմանած չափազանց կոշտ պատժամիջոցներին։ Այսօր նախագահ Պուտինը կառավարությանը, կենտրոնական բանկին և Գազպրոմին հանձնարարել է մինչև մարտի 31-ը զեկույց պատրաստել այսպես կոչված ոչ բարեկամ երկրների գազի մատակարարումների դիմաց վճարումները արտաքին արժույթից ռուբլու փոխելու վերաբերյալ։ Անցած շաբաթ Պուտինն ասել էր, թե եվրոպական երկրները, որոնք պաշտամիջոցներ են սահմանել Ռուսաստանի դեմ, ստիպված կլինեն գազի դիմաց ռուսական ռուբլով վճարել։ Այս քայլը նպատակ ունի ամրապնդել ռուբլու փոխարժեքը արևմտյան պաշտամիջոցների պայմաններում, երբ կենտրոնական բանկի ակտիվների զգալի մասը արևմտյան երկրներում սառեցված է։ Եվրոպական երկրները, սակայն, դեռ չեն հայտարարել, որ պատրաստ են գազի դիմաց ռուբլով վճարել։ Մյուս կողմից մի շարք եվրոպական երկրներ և առաջին հերթին հզոր տնտեսությամբ Գերմանիան այսօր ի վիճակի չէ հրաժարվել ռուսական գազից։ Ну, то, что мы не будем бесплатно поставлять газ, это однозначно. Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովն այսօր հայտարարել է, թե եթե եվրոպական երկրները հրաժարվեն ռուբլով գնել ռուսական գազը, Ռուսաստանը պարզապես գազը կվաճարի արևելքին։ Есть рынок в Юго-Восточной Азии, на Востоке. Մոսկվան շարունակ պնդում է. Արևմուտքը մեծ աշխարհի միայն մի փոքրիկ մասն է և արտգործնախարար Սերգեյ Լավրովի խոսքով Ռուսաստանի դեմ պատժամիջոցները չեն մեկուսացրել երկիրը։ Ռուսաստանը այսօր էլ բազմաթիվ գործընկերներ ունի։ Что касается изоляции, никакой изоляции нет. Ռուսաստանն աշխարհում ունի հսկայական թվով գործընկերներ. Որևէ մեկուսացման մասին խոսք լինել չի կարող։ Արևմուտքը միշտ էլ պատժամիջոցների պատճառ կգտնի։ Նրանց նպատակը Ռուսաստանի դաշնության զարգացումը զսպելն է։
Եվրամիության արտաքին քաղաքականության եւ անվտանգության հարցերով պատասխանատու Ժոզեփ Բորելի հաշվարկներով եվրոպական երկրներն առաջիկա 2 տարում կարող են հրաժարվել ռուսական վարելիքից, մինչ այդ եվրոպական երկրները փորձում են դիվերսիֆիկացնել ներգրման աղբյուրները եւ նվազեցնել կախվածությունը ռուսական էներգակիրներից բանակցություններ վարելով Ադրբեջանի, Քաթարի եւ էներգակիրներով հարուստ այլ երկրների հետ։ Ուկրաինայի նախագահը մինչդեռ արևմտյան առաջնորդներից ավելին է ակնկալում ամբողջական էներգետիկ ըմբարգո եւ ավելի ծավալուն ռազմական օգնություն։ Զելենսկին իր բազմաթիվ հարցազրույցներում եւ ուղերձներում շեշտում է, թե գնելով ռուսական գազ, եվրոպացիները ֆինանսավորում են ուկրաինական քաղաքների հրթիրակոծումը։ Էկոնոմիստին տված հարցազրույցում Զելենսկին մասնավորապես սուր քննադատության է ենթարկել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին Ուկրաինային ռազմական աջակցություն չցուցաբերելու համար, նշելով, թե վերջինս պարզապես վախենում է Ռուսաստանից, իսկ ամենաակտիվ օգնության հարցում Զելենսկու կարծիքով Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնն է։